Thank you.
Vasın zi odet
Motorin açmere severat amor asbazayim zurkan kara apşaz uşuşmaz amor vefideyim. Güzelmanın ve an vars oksepi bortine hedeva var udelene ay zuhutun nere yevgarlutun nere bur yevrayetsi Rabbi anse mahvedi gıtakmane ay olur şovutin. Sagay mortazeyim bahma garantira e funciona e pistos ai patramo ca ancama yevas ravirenu am hava e grahava shohuta ravirenu e veragen nanatsnelu hamar amon astor kyan zrakira sagai amon irets am hava kyan zirgin mech mnato mnatsi e havari arachvort yevan միշտ։ Աստվածային օգնյով լեցված տղանու համար է, որ Քրիստոս հաջողեցավ իր արակելության մեջ։ Նույն այդ աստվածային օգնին է, որ փոխանցեց իր հետևորդներուն, արակելներուն, և անոնք երնալով աշխարի չորս ծակերուն, ոչ աշխարի մարդության, հրդության ավետի սրբերի։ Նույն այդ աստվածային օգնին է, որ Արաքելահիմն երկու արաքյալներ կյանքի մեջ մտնելով տարածեցին Աստծո ավետարանը և հիմնեցին Հայաստան միայն արաքելական եկեղեցին Սուրբ Թադեոս և Սուրբ Բարթոլոմեոս արաքյալները և այսօր արաքելական եկեղեցին իր ժողովրդով իր համակարգելով 1700 ամյակի մսեմին դարձած պատրաստ տեսնե Քրիստոսի ավետարանին և Աստծո եկեղեցին լույսը տարածելու։ Նույն այդ աստվածային մոտին դագաղին մտնելով մեծն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի կյանքի մեջ լուսավորեց ամուր կյանքը և ին հայրապետը իր կյանքին լույս դարձավ հայ ժողովրդի զավակներով։ Մինչև իսկ դրդակ հետամս որոզ արդան զնգաչով այդ ավետարանի հրկության մասին կարոսեց։ Քրիստոնյական հավատքին վգան հանդիսացավ։ Նույն այդ աստվածային հոգին էր, որ դագավին անցյալ շաբաթ արաքելական մեր Սուրբ եկեղեցին տոնածնվեց բանձրացնելով հիշատակը երանաշնորհ երանելի հայրավետներու թարգմանիչ վարդապետներու կյանքը և գործը։ Սակայն նույն այդ աստվածային հոգի են անդես, նույն այդ աստվածային հոգի են կատար, այսօր շատ մարդիկ ինչպես անցյալին իրենց կյանքերը ապրեցան։ Մարդիկ, որոնք ունեին մարդկային գանձությունը, ունեին գիտությունը, բեղած էին աստվածային ճշմարտությունները, սակայն իրենց մտային հասնողները միշտ վեր մնացած էր հայկության հույսը, գվորոնեի անձանոտ աստուծոմը ճանաչումը, սակայն միշտ իրենց մտքերը հերում մնացած է, որով է դեղ աստվածային հոգին գիտակցությունը, ներշնչումը և ոծումը չունեին իրենց կյանքերում մեջ։ Նույն այդ աստվածային հոգին հետևաբար, այսօր Քրիստոսի պատկանով դուքա յուրաքանչյուրիս մեջ այցելելու մեզնե յուրաքանչյուրս։ Ահա մենք սիրելի հավատացյալներ, գանգնած այս հարավոտ, նվիրական այս հարգելներս, անգամ ևս մեր սրդի և հոգի դռները փակելու համար սինագոգի պատգամին ավետարանի կրթության Աստծո լույսին դիմաց։ Եկեք աղոթքնիս միասնաբար հայցենք Աստծուց մեր, խնդրելով, որպեսզի աստվածային հոգիով լեցնե մեր հոգիները, առաջնորդե, որպեսզի մեր խավար կյանքեն լուսավորության երթան, ապականյալ մեր վիճակեն անավականության, հանդիպենեն լույսի և այս ձևով դիմավորեն։ Քիչ ետ դեռ ժողովրդների ժամանակ յուրաքանչյուրս զնգաչով իր անձին մեջ, իր հոգին մեջ թող խնդրե ոչ աշխարհի պրկության և քաղաքական համար Աստծո հոգի
Thank you.
Yeah.
Yeah, top, top, top.